Պույպույ մկնիկը։ Մի երկիր կա, Հնդստան, մի մուկիկ կար, ճստ-ճստան, Հնդստանի անտառում կոկոս ծառի ծակուռում։ Ապրում էր նա իր համար բարիքներում անհամար, ու մի օր լավ, մի օր վատ, ուներ ապրուստ քիչ թե շատ։ Օրը մի ճանճ, մի միջատ, մի ծեղ արմատ, ցորն իհատ ուտում էր ու քեֆ անում, խաղում, ապրում իր բնում։ Իր անունը Պույպու էր, ազգանունը ճստունի, լացը վայ-վայ, վույ-վույ էր, երգը տարայ-նայ նի-նի։ Էսպես մուկիկն ապրում էր վազվզելով վար ու վեր, ու մի օր էլ ծանր ու մեծ իրեն միտք արեց. տունս կոկոս ծառի տակ, բերան չունեմ, թե ճաշակ, ճանճ կերել եմ, ծեղ կերել, տեսնեմ կոկոսի համն էլ, այս ասելն էլ մեկ էլ դըմբ, ծառից կոկոսն ինչպես բոմբ ընկավ նրա առաջին. կոկոս, կաղին չէ չնչին, կաղնի տեսակ, սեխի չափ, միջուկն անուշ, յուղալի, բայց կեղևն է միայն հաստ, ահա ինչն է ցավալի։ Վրա ընկավ մուկիկը, բացեց իր սուր ճանկիկը, կծեց, կծոտեց, բան դուրս չեկավ, չհաջողվեց։ Ու կոկոսի չորս կողմը ման է գալիս պույպույը, կեղևը հաստ է, ոնց անի, ու սկսեց վույ-վույը, ախր ինչ է, ինչ կլի, տեսնեմ դրա համն էլի, մի քիչ կոկոս, մի քիչ ջուր, գոնե մի կում, մի պուճուր։ Ու մի ասի, ընկնելուց ծակ էր բացվել կոկոսում, էդ որ տեսավ, հիմի էլ ծակից մտնել էր ուզում։ Բայց տեսեք ինչ պատահեց. ծակն էր պստիկ, ինքը մեծ, ծակից ներս չի մտնում, սովից էլ ուշքն է գնում։ Լաց է լինում մուկիկը, ոնց լաց չլինի մուկիկը, սիրտն ուրիշ բան չի ուզում, նայում է ու նվազում։ Էսպես լացեց սուգ արեց, էնքան լացեց սուգ արեց, հետն էլ սովից լղարեց։ Որ լղարեց, բարակեց, մեկ էլ ճանճի պես ծակից մտավ գնաց ներս։ Էս ինչ էր տո, ոնց եղավ,